Բարև սիրելի փոքրիկ։ Ես գիտեմ, որ դու շատ հետաքրքրասեր երեխա ես։ Ապրես։ Հենց այդ պատճառով էլ քեզ համար բերել եմ Բևեռային արջուկի մասին պատմող այս պատկերագիրքը։ Միտես, այստեղ 10 պատմություն կա։ Լարս անունով արջուկի մասին, ով ապրում է հյուսիսային Բևեռում։ Ես վստահ եմ, որ այս գիրքը քեզ շատ դուր կգա։ Կարդա այն և հիշիր, որ անհրաժեշտ է բացահայտել մեզ շրջապատող աշխարը։ Չէ՞ որ ուսումնասիրելու և սովորելու այնքան բան կա։ Շնորհավոր Նոր տարի և Սուրբ Ծնունդ, իմ սիրելի փոքրիկ։